Ses bari renk doğru dönem. Shut up, Sanayi-chan. News, news, yogeri galu jamana yes modi ganam. Yete aleden kasim chuno da galu chuno. Yete chenare kasim dub telko apare. Ha. De ke kere khe kitova pa pa kuzun. Jo de tu kere khe kom hava kve kender. Բոնի ցեքսինում հլասը։ Ես։ Դե բոնի ցեքսինում։ Լավ։ Ոնց որ ընդեղին ավելն ա։ Ես էլ եմ գնում։ Ես է։ Ես ու ես քեզ, ես քեզ, ես քեզ։ Ես քեզ։ Այսինքն քամի 4000 է։ Հետ քամի։ Հավաքել եմ դրանք։ Հավաքել եմ։ 53 միլիոն դրամ։ Գոհից պլանավորել ենք, ինչ մարզաբեր ենք։ Խաղային հատված։ Բանալին, տալը։